Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Այնակիցներ, սիրելի երևանցիներ, խոսքս ձեզ եմ ուղում։ Այսօր տեղի է ունենում մի պրոցես, որը երբեք տեղի չունեցել Երևանի պատմության մեջ։ Սա առաջին դեպքն է, երբ Երևանի քաղաքապետին անվստահություն են հայտնում։ Եվ կարծես թե այսպիսի բան անելու համար նախաձեռնողները պետք է շատ ծանրակշիռ փաստարկներ ունենային ընդդեմ քաղաքապետի։ Օրինակ, բյուջեի խոշոր չափի գումարների հափշտակում կամ ինչ-որ այլ աշխատանքային կամ կենցաղային զարհուրելի հանցանք։ Բայց ինչպես երիտներից հասկացանք, այդպիսիները չկան։ Ներկայացվող հիմնական պատճառը լրիվ այլ է։ Ինչպես նախաձեռնող խումբն է ասում, քանի որ ես դուրս եմ եկել ԿՊ կուսակցությունից, ապա պետք է լքեմ նաև այս պաշտոնը։ Եկեք հասկանանք, արդյոք դա այդպես է թե ոչ։ 2018 թվականին Հայաստանի ժողովուրդը հեղափոխություն իրականացրեց, որին մենք բոլորս մասնակից ենք եղել և ամեն մեկս մեր լուման ենք ներդրել այդ կարևոր գործում։ Հեղափոխության հաղթանակից հետո առաջին ընտրությունները Երևանի ավականու ընտրություններն էին, որտեղ մենք որպես հեղափոխական թիմ խնդիր ունեինք ջախջախիչ հաղթանակ տանել և թղթի վրա հստակ ամրագրել ժողովրդի կամքը, ինչն էլ իր հերթին թույլ կտար գնալ ազգային ժողովի արտահերտ ընտրություններին և ամրագրել այդ հաղթանակը արդեն համապետական մասշտաբով։ Այդ նպատակով ստեղծվեց հեղափոխական ինքայլը դաշինքը, որի մաս կազմեցին քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, առաքելություն կուսակցությունը և մի շարք այլ կուսակցությունների անդամներ կամ անկուսակցական ակտիվ քաղաքացիներ։ Ավելոր չէ հիշեցնել, որ ավականու կազմում ինքայլը դաշինքով ընտրված առաջին 57 հոգուց ուշադրություն միայն 27-ն էին այդ պահին քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ։ Այսինքն ֆրակցիայի մեծ մասը, 30 ավականու անդամ, անկուսակցականներ էին կամ այլ կուսակցությունների անդամներ։ Սա կարծում եմ շատ հատկանշական տվյալ է, որը արտացոլում է մեր հեղափոխական թիմի իրական պալիտրան։ Ընտրությունների արդյունքում մենք ունեցանք շատ համոզիչ հաղթանակ, հավաքելով ձայների մոտ 82%-ը։ Կրկնում եմ, ժողովուրդը իր ձայնը չտվեց որևէ կուսակցության։ Ժողովուրդը իր ձայնը տվեց ինքայլը դաշինքին, իր ձայնը տվեց հեղափոխությանը, հեղափոխական թիմին, հեղափոխության լիդեր Նիկոլ Փաշինյանին, քաղաքապետի թեկնածու Հայկ Մարությանին, թիմում ընդգրկված հայտնի և հարգված մարդկանց, օրինակ հայտնի երգիչ Արթուր Իսպիրանին, հայտնի բլոգեր Իզաբելա Աբգարյանին, հայտնի ճարտարապետ Արսեն Կարապետյանին և շատ այլ մարդկանց, որոնք տարիներ շարունակ իրենց նվիրել էին Հայաստանում հեղափոխության հաղթանակի գործին։ Այստեղ շատ կարևոր նրբություն կա։ Հեղափոխական թիմը չգնաց ընտրությունների քաղաքացիական պայմանագիր կուսակցության դրոշի ներքո։ Ոչ միայն նրա համար, որ հեղափոխությունը արեց ամբողջ ժողովուրդը, այլ ոչ թե ինչ-որ կուսակցություն, այլ նաև նրա համար, որ ուղղակի քաղաքացիական պայմանագիր անունը այդ ժամանակ լայն զանգվածներին գրեթե ծանոթ չէր։ Այսպիսով եկեք արձանագրենք, որ 2018 թվականի Երևանի քաղաքապետի ընտրությունների ժամանակ, եթե անձերին մի կողմ դնենք, ժողովուրդը ընտրեց ինքայլը հեղափոխական դաշինքը։ Այսօր այս պրոցեսը նախաձեռնող խումբը որպես անվստահության հիմք ասում է, որ քանի որ ես դուրս եմ եկել քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից և շեշտում եմ, դուրս եմ եկել ինքայլը դաշինքից, ապա չեմ կարող լինել քաղաքապետ։ Սիրելի հայրենակիցներ, պաշտոնապես ասում եմ, ես դուրս եմ եկել ԿՊ կուսակցությունից, բայց դուրս չեմ եկել ինքայլը դաշինքից, շարունակում եմ մնալ ինքայլը ֆրակցիայի անդամ և նախաձեռնող խմբի այս պնդումը ուղղակի կեղծիք է։ Ի դեպ, իրենց փաստակներում հիշատակելով քաղաքացիական պայմանագիր կուսակցության անունը, այս մարդիկ փորձում են սեփականաշնորել հեղափոխությունը, փորձում են ԿՊ կուսակցությունը դարձնել հեղափոխական արժեքների միակ կրողն ու ժառանգորդը։ Սա անընդունելի է ինձ համար
Եվ ինձ նման հազարավոր մարդկանց համար, որոնք կուսակցական չեն եւ հեղափոխություն են արել ուղակի ավելի լավ Հայաստանի երազանքով։ Ասեմ ավելին, ԿՊԱ-ականները ավելի առաջ են գնացել։ Նրանք վերջերս արդեն առաջ են տանում այն թեզը, որ ով ԿՊԻ-ից չէ, դեմ է հեղափոխությանը, ով ԿՊԻ-ից չէ, սատարում է հակահեղափոխական ուժերին։ Սա նույնպես անընդունելի է եւ վիրավորական այն քաղաքացիների համար, որոնք կուսակցության անդամ չեն։ Հետևաբար, ո՞րն է անվստահության հիմքը։ Այս օրերին նախաձեռնության հեղինակները եւ նրանց կուսակցական ընկերները ասում են նաեւ, թե Հայկ Մարությանը, այսինքն ես, շեղվել եմ հեղափոխական արժեքներից։ Հիմա տեսնենք, թե ով է իրականում շեղվել հեղափոխական արժեքներից։ 2018-ի արտերտ ընտրություններից հետո սկսեցինք աշխատել։ Եվ հանկարծ մի օր իմացանք, որ կառավարության հեղափոխական անդամները գաղտնի որոշմամբ կտրուկ բարձրացրել են իրենց աշխատավարձերը։ Օրինակ նախարարները 1.5 միլիոն դրամ են ստանում, խոսքը մաքուր գումարի մասին է, հարկերը հանած։ Փոխնախարարները 1 միլիոն դրամ են ստանում եւ այսպես շարունակ։ Գաղտնի որոշմամբ հեղափոխական նախարարները, շեշտում եմ, ես չեմ խոսում պետական համակարգի այսպես կոչված տեխնոկրատ անդամների մասին, որոնք անկախ ամենից պրոֆեսիոնալ են եւ իրենց աշխատանքի համար պետք է գնահատվեն։ Ես խոսում եմ գաղափարական հեղափոխականների մասին, հեղափոխությանը մասնակցած եւ հեղափոխության շնորհիվ պաշտոն ստացած մարդկանց մասին։ Ես կարծում եմ, թե հեղափոխականի գերնպատակը պետք է լինի բարելավել ուրիշների կյանքը, բայց իրականության մեջ նրանք եկան ու անմիջապես սկսեցին բարելավել իրենց կյանքը։ Այն դեպքում, երբ երկրում բնակության աղքատության ցուցանիշը շարունակում էր տատանվել 30%-ի սահմաններում։ Կասեք ինչու չէիր շուտ խոսում սրա մասին։ Ուրեմն, բազմիցս այդ հարցը բարձրացրել եմ ԿՊ-ում, թիմի ներսում, տարբեր մակարդակներում, ոչ մի արձագանք, կարծես թե ամեն ինչ այդպես էլ պետք է լիներ։ Բացի դրանից, աշխատանքի ընթացքում բազմաթիվ զանգեր էի ստանում ամենաբարձր ռանգի պաշտոնյաներից, որոնք ասում էին, պարոն Մարության, քաղաքապետարանի այսինչ աշխատակիցը ինչ որ վատ չակերտավոր կոմենտ է գրել կամ վատ ստատուսի տակ լայք է դրել, իրենք պետք է աշխատակից հեռանան։ Տասնյակ նման զանգեր եմ ստացել։ Ինչ մի պատասխան ասեմ, ժողովուրդ ջան, հարկերիներս, հեղափոխությունը ախր նաև դրա համար ենք արել, որ հին ժամանակների նման չլինի, երբ քաղաքական հայացքների համար մարդկանց հետապնդում էին, աշխատանքից հեռացնում էին, ասում էին ցավները տանեմ, ախր երկիրը Facebook-ով չեն կառավարում, ախր ամեն ինչ Facebook-ով չի սկսվում ու վերջանում։ Հարազատներ ջան, ինձ հանգիստ թողեք, ես դրա համար չեմ այստեղ եկել, ես գործով եմ զբաղված, կարճ ասած մերժում էի նման բոլոր առաջարկները, բայց այդ դեռ ծաղիկներն էին։ Հետո սկսեցին տարատեսակ պաշտոնատար անձի զանգել եւ իրենց մերձավորների համար արտորություններ խնդրել, այս ծաղիկի բուդկեն այստեղ դնենք, այն շինթույլտվությունը տանք, սա այսքան հարկ ավելացնենք, այս հողը ընդլայնենք եւ այլն։ Եվ բնականաբար բոլոր դեպքերում ստացել են նույն պատասխանը. Քանի ես այստեղ եմ, ամեն ինչ արվելու է օրենքի ու օրենականության շրջանակներում եւ բոլորը հավասար են օրենքի առաջ։ Սա շատ տհաճ ազդակ էր ինձ համար, որովհետեւ ես այդպիսի զանգեր անկեղծ ասած չէի սպասում, երբ միանում էի թիմին։ Եվ այդտեղ սկսվեց ի հայտ գալ իմ եւ ԿՊ-ի միջև աշխարհայացքների խզումը։ Ու հիմա այս մարդիկ ասում են, Հայկը հեղափոխությունից շեղվել է։ Սա ասում են մարդիկ, որոնք երկրի համար այս նեղ պահին 200 000 դոլարանոց մեքենա են գնում, ու ամբողջ քաղաքական թիմով մեկ ամիս շարունակ լծվում են արդարացնելու այդ որոշումը, որ ցույց տան, թե ինչքան անհրաժեշտ գնում էր սա պետության համար։ Պատկերացնում եք, մի երկիր, որը կրկնում եմ, 30% աղքատություն ունի, որը իր միջազգային գործընկերներից փող է խնդրում իր մանկապարտեզները վերանորոգելու, իր ճանապարհները կառուցելու, իր բյուջետային ծախսերը փակելու համար, արդարացնում է 200 000 դոլարանոց
մեքենայի գնումը, իբր դա պետության պրեստիժի համար է։ Ուրեմն ասեմ հարգելիներս, դա պրեստիժ չի, հակառակը սա մովետոն է, սա շատ վատ տպավորություն է թողնում, դրանով դուք անգամ խղճարարություն չեք առաջացնում, այլ միայն տարակուսանք և քմծիծաղ։ Ու կարծում եմ ավելորդ չի լինի ասել, որ ես դեր 2019 թվականին վաճարկ եմ հանել քաղաքապետին կցված ես դասի մերսեդեսը։ Գումարը մուտք է մարել քաղաքային բյուջե։ Ես ամբողջ ընթացքում էկոնոմ դասի Նիսան եմ քշում, ընդվորում առանց վարորդի ինքս եմ վարում։ Թիկնապարների մասին ընդհանրապես բնականաբար խոսք չկա։ Երբեք պարգևաճար չեմ ստացել, թույլ չեմ տվել բարձրացնել աշխատավարձս, և սա հերոսություն չի։ Սա, ինչպես ասում են, լավ չի, սա նորմալ է, որովհետև դա իմ համոզմունքն է, ու դա պետք է լինի հեղափոխական մանդատ ստացած ցանկացած պաշտոնյայի համոզմունքը, որովհետև կրկնում եմ 30% աղքատություն ունեցող երկրում չի կարող հեղափոխական պաշտոնյան պետության հաշվին իր կյանքի որակը բարելավելու մասին մտածել, սեփական կոմֆորտի մասին մտածել։ Այստեղ պետական աշխատանքը, ինքնազոհություն և զրկանք պետք է լինի դեռ երկար տարիներ։ Բայց ինչպես տեսնում ենք, ԿՊ մեր գործընկերները ցավոք չեն կիսում այս սկզբունքը։ Դե հիմա ասեք, ով է շեղվել հեղափոխական արժեքներից։ Ես ներկայացրեցի ընդամենը մի քանի դրվակ, բայց դրանք շատ-շատ են։ Եվ հենց սա է հիմնական պատճառը, որ իմ և քաղաքացիական պայմանագիր կուսակցության կապ այդքան կարճ տևեց։ Եվ ես անցած տարի որոշեցի դուրս գալ այդ կուսակցությունից։ Ընդ որում պատերազմը մի քանի ամսով հետաձգեց այդ որոշման իրագործումը։ Նոյեմբերի 9-ից հետո սպասել եմ, որ երկրում իրավիճակը հանդարտվի, կայունանա և նոր դեկտեմբերի 7-ին ներկայացրեցի կուսակցությունից դուրս գալու դիմումը։ Սուրեն Պապիկյանին եմ դիմումս տվել և հանձներիս ասել եմ, եղբայր, որպեսի որևէ քաղաքական ուժ իր քաղաքական նպատակների համար չփորձի շահարկել սա, ես սրա մասին հրապարակային չեմ ասելու, ոչ մի դեպքում։ Ասել եմ, դուք խոսեք սրա մասին այն ժամանակ, երբ ձեզ հարմար կլինի։ Ինչպես տեսնում եք, ես իմ խոսքը պահել եմ, և նրանք կուսակցությունից իմ դուրս գալու մասին հայտարարել են այն պահին, երբ իրենց հարմար է եղել, այսինքն ինձ անվստահություն հայտնելու պահին։ Կարող եք հարցնել, այս ամենի մասին ինչու մինչև հիմա չես խոսել։ Ասեմ, լռել եմ ներքաղաքական իրավիճակը չսրելու համար, բայց այսօր ԿՊ-ի թիմը համարում է, որ պետության վիճակը այնքան կայուն է, որ շատ հարմար պահ է քաղաքապետարանում հեղաշրջում անելու համար, ուստի ես արդեն կարող եմ ինձ թույլ տալ ժողովրդի հետ խոսել այս ամենի մասին։ Վերադառնանք ինձ ներկայացվող անվստահության, ինչպես այսպես կոչված հիմքերին։ Ասում են Հայկ Մարությանը նախընտրական խոստումները բավարար չափով չի իրագործում։ Կներեք, բայց այս հարցում ինձ համար կարևոր է երևանցիների կարծիք և գնահատականը։ Եվ հատկապես վերջին օրերին երևանցիները իրենց գնահատականը շատ հստակ տալիս են։ Ինչի համար, ի դեպ, շատ շնորհակալ եմ ձեզ, սիրելի երևանցիներ։ Հետո, նախաձեռնող խումբն ասում է, կոռուպցիայի դեմ պայքարի տեմպերը բավարար չեն։ Ուրեմն ասեմ, այս 3 տարվա ընթացքում քաղաքապետարանի վերահսկողության վարչությունը հարյուրավոր ստուգումներ է իրականացրել համակարգի ներսում, որոնց արդյունքում, ուշադրություն, 64 գործ ուղարկվել է իրավապահ մարմիններին, բացի դրանից իրականացվել է 59 աուդիտորական ստուգում, որոնց արդյունքում 10 գործ ուղարկվել է իրավապահ մարմիններին, բացի այս ամենից վարչական շրջանների աշխատակազմները իրենք իրենց հերթին տասնյակ դեպքեր են բացահայտել և նույնպես ուղարկել իրավապահ մարմիններին։ Վստահաբար ասում եմ, քիչ կգտնեք գերատեսչություններ կամ չեք գտնի, որ իրենց համակարգի ներսում եղած կոռուպցիայի դրսևորումների վերաբերյալ ավելի շատ նյութեր ուղարկած լինեն իրավապահներին, որքան մենք ենք ուղարկել։ Գնացեք, հարցրեք, միջակայություն ուզեք, տեսնենք, ով է ավելի լավ պայքարում կոռուպցիայի դեմ։
Ասում են, քաղաքապետը կորցրել է կապը ավականու ֆրակցիայի հետ։ Այո, կորցրել եմ։ Հիմա պատմեմ մի դրվակ մեր համատեղ աշխատանքի բազմաթիվ դրվակներից, մեկը, որ պարզ լինի, թե ինչու է դա տեղի ունեցել։ Բոլորս գիտենք տրանսպորտի վիճակը Երևանում եւ բոլորս գիտենք, որ օր առաջ պետք է այս հարցին լուծում տալ։ Այս նպատակով անցած տարվանից սկսել ենք ավտոբուսներ գնել համայնքի միջոցներով։ Տենդեր էինք հայտարարել 8-6 մետրանոց ավտոբուսներ ձեռք բերելու համար, որը կայացել էր։ Եվ պետք է ավականին համաձայնություն տար, որ գումար հատկացնեին գնման համար։ Դա 2021 թվականի փետրվարն էր։ Ահրելի ծավալի աշխատանք էինք կատարել, եւ ավականին ընդամենը պետք է գար եւ քվեարկեր։ Եվ դուրս էին հանում։ Եվ որոշումը կարողացանք ընդունել միայն ավականու ընդդիմադիր եւ անկախ անդամների ներկայության շնորհիվ, պլյուս 1 ձայնով, այսպես ասած, ծայրը ծայրին։ Փաստացի այս մարտիկ ուզում էին 1 միլիոնանոց քաղաքը թողնել առանց ավտոբուսների միայն մի բանի համար, որ ասեին, որ Հայկ Մարությանը չի կարողանում կատարել իր նախընտրական խոստումները։ Այսինքն նեղ խմբակային շահը վերեն դասում մի ամբողջ համայնքի շահից։ Ու թող հեքիաթներ չպատմեն, թե իբր կառավարությունը ուզում է ավելի լավ ավտոբուսներ բերել։ Բերող էիք, բերեիք։ Մենք 850 ավտոբուսի կարիք ունենք։ 211-ի գնումն էինք անում այդ պահին։ Մնացածն էլ դուք բերեիք։ 3 տարի ժամանակ ունեիք։ Բերեիք։ Այսօր բերեք։ Վաղը բերեք։ Մի բան բերեք։ Այսքանից հետո խնդրում եմ ասեք, ինչ հարաբերություններ ես պետք է ունենամ ավականու այս ֆրակցիայի հետ։ Իսկ հիմա խոսենք այն մասին, թե ինչ ցածր մեթոդներով են այս մարտիկ իրականացնում իմպիչմենտի գործընթացը։ Սկզբից մամուլով ակնհայտ սուտ լուրեր տարածեցին, թե իբր հանդիպել եմ ինչ-որ նախկին պաշտոնյաների հետ, ինչ-որ բաներ եմ պայմանորվել, մանիպուլացնում են, թե ինչ-որ նախկին պաշտոնյաների տներ եմ օրինականացրել, բայց չգիտես ինչու չեն նշում, որ դա օրինականացվել է կառավարության 912N որոշման հիման վրա, որի դեմ մենք 3 տարի է պայքարում ենք, բայց կառավարությունը այդ որոշումը համառորեն թողնում է ուժի մեջ, որ այդ նույն որոշմամբ օրինականացվում են նաև իշխանության ներկայացուցիչների ինքնակամ կառույցները, որովհետև մենք ստիպված ենք շարժվել կառավարության որոշումներով, դա օրենք է, այլ տարբերակ չկա։ Այնուհետև դեզինֆորմացիայից ու մանիպուլյացիայից հետո սկսեցին գործի դնել շանտաժի գործիքները։ Ինչպես արդեն լսեցիք եւ վստահ եմ, որ նաեւ տեղեկացել եք համացանցերից, ավականու մի շարք անդամներին ստիպելով ստորագրել իմ անվստահության որոշման տակ։ Բառացի, մեկին սպառնում էին աշխատանքից հանել, մյուսին ասում էին փողիցդ կկտրենք եւ այլն եւ այլն եւ այլն։ Հին ու բարի մեթոդներով։ Կարճ ասած, ես այս ամբողջ պրոցեսը համարում եմ անարգանք ժողովրդավարության հանդեպ եւ անարգանք Երևանցու քվեի հանդեպ։ Կարծում եմ, որ դուք ձեր սկսածը միևնույն է ավարտին եք հասցնելու, ուստի քանի դեռ քաղաքապետ եմ, խնդրում եմ քաղաքի բոլոր ծառայությունների ղեկավարներին ձեր ծառայությունը իրականացնել մաքսիմալ պատասխանատվությամբ, բարձր կարգապահությամբ, բազմապատկված նվիրումով։ Դուք պարտավոր եք ապահովել երևանցիների անվտանգությունը եւ կոմֆորտը։ Շնորհակալություն եմ հայտնում մեր աշխատակազմի բոլոր անդամներին համատեղ աշխատանքի համար։ Շնորհակալություն իմ թիմի անդամներին։ Եվ ամենակարևորը, շնորհակալություն ձեզ, սիրելի երևանցիներ, ձեր վստահության համար։ Կներեք, եթե ինչ-որ մի բան չհասցրեցի անել։ Շնորհակալ եմ եւ Աստված ձեզ եւ մեզ բոլորիս պահապան։ Շնորհակալություն։